Ինչպես մեկընդ միշտ ազատվել պապիլոմաներից։ Պապիլոմաները մաշկի բարօրակ գոյացություններ են։ Դրա պատճառը մարդու պապիլոմա վիրուսն է։ Այն կարող է փոխանցվել սեռական ճանապարհով։ Խնդրի առկայության դեպքում հարկավոր է դիմել մասնագետի օգնությանը, ստանալ համապատասխան ախտորոշում և բուժում։ Խնդրի առկայության դեպքում կարող են օգնել բնական միջոցները։ Ուշադրություն, նշված միջոցների ցանկացածն օգտագործելուց առաջ հարկավոր է խորհրդակցել բժշկի հետ։ Ինքնաբուժումը կարող է լուրջ վնաս հասցնել ձեր առողջությանը։ Ծիծեռնախոտի հյութ։ Սա հավանաբար ամենատարածված մեթոդն է։ Սրա հյութն օգտագործելու դեպքում հարկավոր է պապիլոմայի հարակից հատվածը պաշտպանել մանկական կրեմով։ Հարկավոր է հյութը նորագոյացությանը քսել օրվա ընթացքում մի քանի անգամ, այնքան ժամանակ, մինչև մաշկն ապաքինվի։ Կարտոֆիլի հյութ։ Մաշկի վնասված հատվածին կարող եք օրվա ընթացքում 2-3 անգամ կարտոֆիլի թարմ հյութ քսել։ Վիտամին Ե։ Օրվա ընթացքում 2 անգամ վիտամին Ե-ն քսեք մաշկի վնասված հատվածներին։ Խատուտիկի թուրմ։ Եթե պապիլոման հայտնվել է ամառային սեզոնին, օգնության կարող են հասնել խատուտիկները։ Խատուտիկի վրա ավելացնում են օդեկոլոն, դնում մութ վայրում և թողնում, որ թրմվի։ Իմբիր։ Իմբիրը քսեք մաշկի վնասված հատվածին, օգտագործեք 10 օր, օրվա ընթացքում 3 անգամ։ Թեյի ծառի յուղ։ Բամբակի վրա լցրեք 2-3 կաթիլ թեյի ծառի յուղ, զգուշությամբ քսեք մաշկին, օգտագործեք 10 օր, օրվա ընթացքում 3 անգամ։ Խնձորի քացախ։ Բամբակը թրջեք բուսական յուղով, քսեք մաշկի վնասված հատվածին, բամբակը թրջեք խնձորի քացախով և օգտագործեք մաշկի ախտահարված հատվածում, թողեք 30 րոպե։ Կիտրոնի հյութ։ Կիտրոնը թթու է պարունակում, որը կարող է օգտակար լինել այս խնդրի դեմ պայքարում։ Բամբակը թրջեք կիտրոնի հյութով, քսեք վնասված հատվածին, օգտագործեք օրվա ընթացքում 2 կամ 3 անգամ, 2-3 շաբաթվա ընթացքում։ Սուսամբար։ Սուսամբարը հայտնի է իր հակաբակտերիալ և հակաբորբոքային հատկություններով։ 2-3 կաթիլ սուսամբարը խառնեք 4-ից 6 կաթիլ կոկոսի յուղի հետ, քսեք վնասված հատվածին, կրկնեք օրվա ընթացքում 3 անգամ։ Հիշեք, որ ցանկացած միջոց կարող է վնասել ձեզ, մինչև օգտագործելը պարտադիր է խորհրդակցել բժշկի հետ։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։